Ինձ ասացին, որ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը պիտի այցելի Հայաստան, Երևան եւ հանդիպում ունենա Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ։ Եւ ասացին, որ կարող է նաեւ լինի հանդիպում ինձ հետ։ Ինքը այսպես աթոռները դրեց, ասեց՝ «Բելլա Լևոնովնա, նստեք, խոսենք»։ Ես, ասում է, իր հետ զրուցել եմ, ասել եմ այն, ինչ որ արել է Քոչարյանը, ճիշտ էր արել, որովհետև նույնիսկ այդ բառը օգտագործեց, ասաց, թե չէ կլիներ смута, ասաց, была бы смута։ Ինքը իր կոնստիտուցիոն պարտականությունը կատարել է։ Այսպես խոսեցինք, հետո Լևոնը եկավ, բարևեց, մի քիչ խոսեցինք, եւ նույնիսկ ես ասացի, չգիտեմ ինչ հարաբերություններ, բայց Լյուդմիլա Ալեքսանդրովնային կբարևեք, ասաց, այո, այո, մենք շատ լավ հարաբերություններ ենք, ես անպայման կասեմ, որ հանդիպել եմ ձեզ հետ։ Շատ ցավալի էր այդ ամենը տեսնելը։ Շատ ցավալի էր նրան այդ ապօրինի եւ շինծու քրեական գործի շրջանակներում տեսնելը, դատական նիստերի դահլիճում տեսնելը, բայց դա էլ մի փորձություն էր, որի միջով, կարծում եմ, նա պատվով անցավ։ Սա եւս մի փորձ է, որը ձեռք բերեցի։ Իմ, այսպես ասենք, փորձով հարուստ կյանքում պատերազմից սկսած մեծ համակարգեր կառավարելու Ղարաբաղ, Հայաստան, տարբեր ոլորտներում նույնիսկ փորձագիտական մակարդակի գիտելիքներին գումարվեց նաև բանտում մնալու փորձ եւ դիմակայելու։